արդեն փաստացի են մեր հոգևորականներին։ Գիտեք, հանրությունը ոչ թե կկարողանա, այլ հանրությունը պետք է կարողանա, որովհետև ստեղ արդեն վերջին կաթիլն է, որ իշխանությունը վերջին քայլերն է, իրա որ ուզում է ձեռնարկի։ Ես առիթից օգտվելով կոչ եմ անում մեր բոլոր հայրենակիցներին հենց հիմա բոլորը թողեն իրանց գործ, թողեն ամեն ինչ ու մոտենան Մազմանյան 5 հասցեով, Աջափնյակ, որովհետև արդեն էլ սպասել, արդեն ինչ որ հանդուրժել դավաճան իշխանությունների ինչ որ գործողություններ հնարավոր չի։ Պարոն Միքայելյան, ծանոթացել եք Քննչական կոմիտեի տարածած հաղորդագրություններին, որովհետև, ինչպես ասած, համենայն դեպս աղմկահարույց ձայնագրությունների մասին է նշվում։ Գիտեք, ցանկություն էլ չունեմ ծանոթանալու, որովհետև ես շատ վաղուց լեգենդներին ու առասպելներին չեմ հավատում, հա։ Իրանք ինչ ուզեն կգրեն, իրանք ինչ ուզեն կանեն, բայց իրականությունը մնում է այլ։ Սրբազան պայքարը չի դադարելու գործել, սրբազան պայքարը պայքարելու է նեռին հեռացնելու համար։ Դավաճան իշխանությունները պետք է Հայաստանից րոպե առաջ հեռանան։ Եք վախենում դուք էլ թիրախավորվել։ Ումից։ Ես թուրքից չեմ վախեցել, Նիկոլից վախենամ, ի սեր Աստծո։ Չէ։ Ոչ բանտարկվելուց եմ վախենում, ոչ կալանավորվել, ոչ մի բանից չեմ վախենում։ Ես վախենում եմ մենակ հայրենիքը կորցնելուց, ու այդ հայրենիքը չկորցնելու համար մեկ պայմանը դավաճան իշխանություններին հեռացնելն է։ Ուրիշ ոչ մի բան։ Բոլորին կոչ եմ անում Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերից, գյուղերից հենց հիմա թողեն իրանց ամեն ինչ ու գան Երևան, որտեվ այլ տարբերակ ես հիմա չեմ տեսնում ուղղակի։ Խնդրեմ։ Եկել եք աջակցելու, ոնց հասկանում եմ։ Ես միշտ եմ այստեղ աջակցելու, պայքարելու։ Ինչի հետ եք կապվում այս ձերբակալությունը։ Ձերբակալությունները ինչի հետ պետք է կապենք։ Դավաճանը ուզում է նորից ինչ-որ գործողություններ անի, ուզում է իր աթոռը պնդասի, դրա համար բոլոր հայրենիքը սիրող մարդկանց ինքը ուզում է կալանավորի։ Շրջվեք դեպի տեսախցիկները, ձայնագրությունը հրապարակվեց գաղտնալսումների, ո՞րն է ձեր վերաբերմունքը։ Ուրեմն նման ձայնագրություններ, նման սկրինշոթեր ես կարող եմ յուրաքանչյուրի անվան տակ, կան հասանելի ինտերնետ կայքեր, որ կարող ես այդ ամեն ինչը անել։ Այսօր AI-ի օգնությամբ ամեն բան հնարավոր է անել, հա։ Ես կարամ ամեն բան, որ չգիտեմ, մի քանի րոպեվա ընթացքում հասանելի դարձնեմ հանրությանը։ Ես դրանց չեմ հավատում, դրանք բոլորը շինծու գործեր են ու ոնց որ տարիների ընթացքում ցույց է տվել, ասենք խաբեբա, սուտասան մարդը ունակ է ամեն ինչի։ Ու ինքը վախենալով իր աթոռից ի վիճակի է ամեն ինչ անելու։ Նրա համար սրբություն գոյություն չունի։ Ձայնը AI-ով սարքած է եւ այդ պլանները ընդհանրապես սարքած են սցենարային։ Ես կարծում եմ, որ այդ ամեն ինչը, ասենք, նման բաների հետ գործ ունի։ Որտեվ պետքա, եթե տենց բան կա, ես ասում եմ, ցանկություն էլ չունեմ ծանոթանալու քննչականի ինչ որ հաղորդագրությունների, որովհետև դրանք առասպելի ու լեգենդների ժանրից են։ Իրանց հրահանգ է տրվում, ասվում է, էս պետք է անեք ու այդ անում եք։ Ուղղակի առիթից օգտվելով նաև ես ուզում եմ ոստիկաններին, քննչական ուժային կառույցների ղեկավարներին ասեմ, տղերք, մի ծառայեք դավաճանին, հետո այդ խարանը դուք կրելու եք, բոլորդ անխտիր։